Կորոնավիրուսի տնտեսական հետևանքները մեղմելու նպատակով որոշվել են համավարակից տուժած ոլորտները, որոնք կարող են օգտվել դրամաշնորներից և դրամական աջակցությունից։ Հյուրանոցային, հյուրատնային ծառայությունները, հանրային սննդի ծառայությունների մատուցումը, մասնավոր մանկապարտեզները, զբոսաշրջային ծառայությունները, ուղևորափոխադրման ծառայությունները։ Աջակցությունից չեն օգտվի կորոնավիրուսից էապես չտուժած մանրածախ առետրի ծառայությամբ զբաղվող հետևյալ տնտեսվարողները։ Առետրի շրջանակներում վաճառում են սննդամթերք, ծխախոտ, ալկոհոլային խմիչքներ, մաքրող, լվացող միջոցներ, պահեստամասեր, շինանյութեր, ուրեմն պարարտանյութեր, թունաքիմիկատներ եւ այլն։ Միանվագ դրամաշնորի տրամադրման նպատակն է աջակցել այն գործատուներին, ովքեր պահպանել են աշխատատեղերը և աշխատավարձի ֆոնդը, հարկային մարմին ներկայացրած մարտ ամսվա եկամտային հարկի հաշվարկով։ Համեմատած հունվար և փետրվար ամիսների նկատմամբ աշխատավարձի ֆոնդը և աշխատողների թվաքանակը կամ չի նվազել, կամ նվազել է ընդամենը 20%-ի չափով, այսինքն կազմում է առնվազն հունվար-փետրվար ամիսների աշխատավարձի աշխատողների թվաքանակի 80%-ը։ Յուրաքանչյուր 5 աշխատակցի հաշվով 1 միջին աշխատավարձի չափով տրամադրվող դրամաշնորից օգտվելու են 1-ից 25 աշխատակից ունեցող տնտեսվարողները։ Ի դեպ, մի քանի ոլորտներում գործունեություն ծավալող տնտեսվարողներին նույնպես աջակցություն է տրամադրվում, եթե դրանք ներառված են աջակցության ենթակա ցուցակում։ Եթե տուժած ոլորտների իրացման շրջանառությունը առնվազն կազմում է 40% ընդհանուր շրջանառության մեջ։ 25-ից ավել աշխատակից ունեցող տնտեսվարողները կարող են այլ արտոնությունից օգտվել։ Առավել շատ աշխատող տեղեր ունեցող սուբյեկտներին արդեն ոչ թե տրամադրվում է դրամաշնորներ, այլ նրանք կարող են օգտվել արտոնյալ պայմաններով վարկավորման եղանակներից։ Միանվագ դրամական աջակցության փորձ է արվում ապահովել փոքր գործարարների գործունեության շարունակականությունը, այն հասցեագրված է այն անհատ ձեռնարկատերերին, ովքեր չունեն բարձու աշխատող։ 2020 թվականի հունվարի 1-ից մինչև ապրիլի 1-ը չեն ունեցել գրանցված վարձու աշխատողներ, այդ թվում այս ծրագրից օգտվելու են նաև արտոնագրային վճարը վճարող անհատ ձեռնարկատերերը և ֆիզիկական անձիկ։ Աջակցությունը տրամադրվելու է արտոնագրային վճար վճարող անհատ ձեռնարկատիրոջը և ֆիզիկական անձին նվազագույն աշխատավարձի 50%-ի չափով։ Եթե այլ հարկման ռեժիմներով հարկվող անհատ ձեռնարկատեր է, այս դեպքում աջակցության հաշվարկը կատարվելու է նրա 2019 թվականի 4-րդ եռամսյակի իրացման շրջանառության հաշվարկով 10%-ի չափով, բայց ոչ պակաս քան նվազագույն աշխատավարձի 50%-ը և ոչ ավելի քան նվազագույն աշխատավարձի կրկնապատիկը։ Մինչև հունիսի 15-ը ներառյալ շահառուները ֆինանսների նախարարության tax.nk.am պաշտոնական կայքէջում տեղադրված ձևանմուշով էլեկտրոնային եղանակով դիմումները պետք է ներկայացնեն հարկային մարմին։ 5 աշխատանքային օրվա ընթացքում մեր տեսուչները ստուգելու են դիմումներով լրացված տվյալների արժանահավատությունը տեղեկատվական բազայի մարկատիվյալների հետ, եթե կան ինչ-որ շեղումներ, խախտումներ, այդ դեպքում կապ է հաստատվելու սուբյեկտի հետ, պարզվի ճշտությունը, հնարավոր են նաև տեղում ուսումնասիրություններ, որից հետո միայն արդեն դիմումը ընթացքավորվելու է կամ եթե առկա են մերժման հիմքերը, համապատասխան մերժում է ներկայացվելու։ Գումարը փոխանցվելու է շահառուի բանկային հաշվին։ Բանկային հաշվի բացակայության դեպքում այն կփոխանցվի շահառուի նախընտրած առևտրային բանկ։ Ֆինանսների նախարարության պաշտոնական կայք էջում կհրապարակվեն կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման միջոցառումներից օգտված տնտեսվարողների տվյալները։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր